Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը Fox News-ին ասել է, որ Ադրբեջանը պատրաստվում է նոր էսկալացիայի, ունի պլան եւ միջազգային հանրությունը պետք է ներգրավվի դա թույլ չտալու համար. They see in 21st century solving the problem with the force. 21-րդ դարում նրանք տեսնում են ուժով խնդիր լուծելու հնարավորություն, սա շատ մտահոգիչ է։ Այլ երկրներ էլ կան, որ կարծում են, թե 21-րդ դարում ուժով հնարավոր է խնդիր լուծել։ Ադրբեջանը դրանցից մեկն է։ Արմեն Գրիգորյանը ասել է, որ Ադրբեջանը հարձակվում է Հայաստանի վրա, փորձում է ճնշել ու փորձում է ստիպել ճնշումների տակ գնալ բանակցությունների։ When the gun is put on your head, this is not a way of negotiating. Երբ ատրճանակը դնում են գլխիդ, դա բանակցելու ձև չէ։ Վստահ ենք, որ միջազգային հանրության ավելի ակտիվ ներգրավվածությունը մեր տարածաշրջանում օգտակար կլինի կայունության մակարդակը բարձրացնելու առումով։ Արմեն Գրիգորյանը ընդգծել է վերջին էսկալացիայի դադարեցման գործում Միացյալ Նահանգների ու անձամբ պետքարտուղարի կարևոր դերը ու խոսել հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման մասին։ For the last few years, Վերջին տարիներին հայ-ամերիկյան հարաբերությունները զգալի ամրապնդվում են եւ Հայաստանի ժողովրդավարականացումը առանցքային դեր ունի։ Մենք վստահ ենք, որ որքան Հայաստանը դառնա ժողովրդավարական, այդքան ընդհանուր արժեքների վրա հիմնված այս հարաբերությունները կամրապնդվեն։ Արմեն Գրիգորյանը Միացյալ Նահանգներում հանդիպել է Ալիևի օգնականի հետ, հետո այցելել Պենտագոն ու կենտրոնական հետախուզական գործակալություն։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։